Education. Education. Education is a business. Education is a privilege. Education is one of the most important weapons. So studying abroad isn't just a fun way to spend a semester. It is quickly becoming the key to success. It's also about having real experience with the world beyond your borders. Experience with languages, cultures, and societies very different from your own. Come più bella sei bella stasera, Mario. Splende un sorriso di stelle negli occhi tuoi blu. Ra-ra-ra-ra-ra-ra-ra. Համստան ենք սարքում. Քանի որ Woody Allen-ը դժվար մեր շենքի մոտով անցնի, այդ պատճառով դուշում օպերաներ երգելն անիմաստ է, կարելի է ուղղակի փոփ իտալական երգերով պատրաստել հանգիստ։ Come sei bella, più bella stasera, Mario. Splende un sorriso di stella negli occhi tuoi blu. Ուրը սովորաբար սկսում եմ ոչ այդքան վաղ առավոտից բարեբախտաբար այս սեմեստրում շատ վաղ սկսող դասեր չունեմ ու տենց արտանում եմ տնային ամեն ինչ անում, փորձում ինչ-որ բան ուտել, ինչ այդքան շատ լավ չի ստացվում։ Սա ամենամարդաշատ գնացքներից մեկն է, որը օրական սպասարկում է ավելի քան 300,000 մարդու։ Արդեն պատկերացնում եք, թե ինչ է լինում, եթե լինում են ուշացումներ, էլ չասեմ, երբ ընդհանրապես չի աշխատում, որը այսօր հենց իմ հետ պատահեց։ Սա շատ հատուկ է իհարկե Նյու Յորքին։ Բոլորին տա հաճ է մետրոպոլիտենը, բայց բոլորը ստիպված օգտվում են։ Լփորձեք։ Օրինակ ես հիմա իդեալական Այն հիմա լսվում է, մի քիչ բարձր, կապերը վատ է։ Չինաստանում Facebook, Viber, Messenger, այդպես բաները, որ ասեմ արգելված է, չի թույլատրվում, չի լինում օգտագործել։ Այստեղ բոլորը բիչա ծրագրով են ամեն ինչ։ Բարև բոլորին, նորից ես այսօր ուզում ձեզ ցույց տամ Չինաստանի օդի օգտագործությունը։ Օրինակ Չինաստանում կան բազմաթիվ գործարաններ, որի արդյունքում գործազրկություն կարելի է ասել համարյա չկա, բայց դրա հետևանքով գործարանների արդյունքով այստեղ կա օդի աղտոտվածություն։ Օրինակ տեսնում եք այն շենքերը, որ չեն երևում, դա օդի աղտոտվածության պատճառով է։ Հռոմեական ժամանակով ժամը 3-ն է, հրաշալի եղանակ, եւ ես արդեն 3 ժամը դուրս եմ եկել տնից, որպեսզի քաղաքային տրանսպորտով հասնեմ ոստիկանության տեղամաս կողքի քաղաքում, որպեսզի ստանամ իմ կացության թուղթը։ Եվ փաստացի պետք է մի ամբողջ օր տրամադրել գնալ վերցնելուն եւ հետո մի ամբողջ տարի այն վայելելու համար։ Շատ կուզենայի ասել, որ ահա տեսեք, ես տենց 3 ժամ անցավ ես ունեմ իմ կացության թուղթը, բայց ոչ, պետք է կրկին փորձեմ, քանի որ ոստիկանությունը ունի իր շատ հետաքրքիր օրակարգը եւ օրացույցը եւ աշխատաժամերը, որոնք ոչ մի տրամաբանության մեջ չեն մտնում, բայց իմիջայլոց այսպիսի մի ճանապարհ անցյալ շաբաթ եմ արդեն անցել, բայց որ տեսնենք հաջորդ փորձը հաջողությամբ կավարտի, թե չէ։
Ամեն ինչը Նյու Յորքում հաշվում է ժամանակով, բայց ժամանակի հետո վերացվում է գումարը իհարկե, բայց առաջից են չափման միավորը կարող ասել ժամանակն է։ Նիկոլ Փաշինյան եմ զգում։ Սիրելի ժողովուրդ, ուրեմն Երևանի համեմատ ինչ եմ շատ սիրում Լոնդոնում եւ ինչն է ահավոր տարբերվում, այդ տրանսպորտն է։ Այս քաղաքում ցանկացած ժամի, ցանկացած տեղից կարելի է քաղաքի մյուս ծայրը հասնել, չնայած որ ինքը չափերով անտանելի մեծ ու անհամեմատելի է Երևանի հետ։ Ես որոշել եմ այսօր օգտվեմ մի ուրիշ տրանսպորտային միջոցից, որը կոչվում է հեծանիվ։ Շատ մարդիկ քշում են, բայց եթե շատ լավ հեծանվոր չես, ինչպես օրինակ ես, ապա այդքան էլ խորհուրդ չի տրվում։ Ասեմ, որ ես վերջին անգամ հեծանիվ քշել եմ մոտ 5 տարի առաջ, ու դա ավարտվեց մի կնոջ հեծանիվի տակ գցելով։ Տենց որ գնացի։ Ասել մեր գրադարանն է, ստեղ ենք ապրում հիմնականում, քանի որ քննությունները ամեն ինչ բոլորը ստեղ են պարապում։ Ստեղ եթե համալսարանում մարդը դառնում է գիտությունների դոկտոր, ուղղակի չի կարող դառնել։ Ինքը երբ որ աշխատանքի անցնում, ինքը տարեկան մի անգամ ինչ-որ նորույթ պետք է ցույց տա, որի համար իրան վճարում են։ Իսկ եթե ինքը չի կարող նորույթ անի, այդ ժամանակ ինքը պետք է ուրիշ աշխատանք մտի, համալսարանից դուրս, ու ինքը լինում է ցածր կարգի արդեն գիտությունների դոկտոր։ Ընդհանրապես բրիտանական կրթական համակարգը մյուսներից կարծում եմ բավականին շատ է տարբերվում, հատկապես մագիստրատուրայի մասը, քանի որ մագիստրատուրան մի տարի է, սովորաբար դրանք 2 տարի են բոլոր երկրներում։ Փորձել են իմ տպավորությամբ իրանք սեղմել են ամենը, ինչ այլ երկրներում 2 տարվա ընթացքում են տալիս։ Դրա համար բավականին այսպես ինտենսիվ է անցնում։ Եկող ուսանողները, քանի որ վճարում են ահավոր շատ, գումարը որ տալիս են, դա ոնց որ ինչ-որ չափով բիզնես ներդրում է։ Օրինակ մեր ծրագրում մեզանից պահանջում են, որ ամեն սեմեստրի վերջում մենք ունենք։ Օրինակ մեր ծրագրում այս իմաստով սովորելու ընթացքում մեզ պահանջում են ամեն սեմեստրի ավարտին մենք ներկայացնենք որոշակի պրոյեկտներ տարբեր ցուցահանդեսների։ Մեզ տալիս է բոլոր հնարավորությունները, որովհետեւ մենք կարողանանք ամենասկզբնական քայլերը անել հենց համալսարանի ներսում։ Ցանկացած դաս, այդ իսկապես ասում եմ, ցանկացած դասից հետո, եթե կուզես դասախոսի բացատրածը տեսնես պրակտիկայում, դու կարող ես դասից հետո գնալ եւ դա տեսնել։ Ու դասախոսները բոլորը հիմնականում ակտիվ պրոֆեսիոնալ գործունեություն են վարում, այսինքն մեկը միջոցառումների կազմակերպման ծակոտություն ունի, մյուսը երաժիշտ է, հենց երաժշտագետ է, օրինակ, մյուսը կարող է, չգիտեմ, Warner Brothers-ի այստեղի ինչ-որ օֆիսներից մեկի ղեկավարն է, գալիս է կինոյի մասին է պատմում, մեկը թատրոնի մասին է պատմում, այսինքն իրենք բոլորը ոլորտի մարդիկ են, որոնց դու կարող ես ինչ հարց քեզ հետաքրքրում է, դու կարող ես տալ։ Իհարկե, այստեղ շատ հարգում են հին դասախոսներին, ավագ դպրոցը դասախոսական, բայց այստեղ սերնդափոխությունը իրականում բավականին արագ է տեղի ունենում, որովհետև հենց այս քաղաքը ինքը իրավունք չունի հետ մնալու միջազգային տրենդերի։ Իան քաղաքի կենտրոնից մոտ 10 կիլոմետր հեռավորության վրա այստեղ ամբողջ ծայրամասը հասկացողությունը մի քիչ Չինաստանի համար սխալ է, որովհետև ամբողջ ծայրամասերը անգամ այսպես զարգացած են, կառուցված են բազմաթիվ շենքեր, բազմաթիվ բիզնես կենտրոններ։ Այո, ուզում ցույց տամ մեր ուսանողներին։ Հալո։ Մեր դոկտորանտի մագիստրատուրայի ուսանողներին։ Սենսի սովորույթ կա ամեն դասախոս, ամեն աշակերտ միշտ ունի ղեկավար դասախոսը, որը միշտ հետևում է նրա ամեն քայլին։
ու ընդհանրապես հարաբերումը հանդիպումների նրա հետ ծանոթանալու։ Հանդիպումները նա կազմակերպում է հյուրասիրություն, ճոխ հյուրասիրություն, որտեղ հրավիրում է իր բոլոր ուսանողներին։ Ներկայությամբ գտնվում ենք այդ ռեստորանում եւ սա մեր ուսանողներն են, որոնք մեր համալսարանի ուսանողներն են, տարբեր բակալավրիատ, մագիստրատուրա եւ դոկտորանտուրա, նա մեր պրոֆեսորն է։ Say hello, Professor Cha. Ճաշելուց հետո մենք գտնում ենք քննարկել հարցերը, թե ինչ խնդիրներ կան, ինչ լուծումներ կարող են առաջարկվել։ Ոչ թե կարևոր է թե ինչ է համալսարանը քեզ տրամադրում, այլ կարևոր է թե ոնց ես դու օգտվում այդ ամեն ինչից, քանի որ համալսարանի հնարավորությունները ու լավ համալսարանների դեպքում դրանք անսահման մեծ է, իսկ թե ոնց ես դու օգտագործում այդ հնարավորությունները, դա կախված է քեզանից։ Նյու Յորքի համալսարանում կան մեծ վենչուրային ֆոնդեր, որ եթե դու ունես որոշակի մտքեր, որ գաղափարներ, որ ուզում ես բիզնեսի վերածել կամ այլն, դրանից կարող են օգտվել միայն Նյու Յորքի համալսարանի ուսանողները օրինակ։ Հիմա իմ համալսարանի կողքն եմ գտնվում, այս գեղեցիկ շենքը այստեղ է, սա բրիտանական դատական համակարգի հիմնական շենքերից մեկն է, այսպես ասած գերագույն դատարանը, եւ այստեղ արդեն շուրջ 2 ամիս կամ ավել մի խումբ մարդիկ այսպես վրաններով ցույցեր են անում, դատելով պաստառներից եւ գրածներից երեխաների որդեգրման հետ կապված են բողոքում։ Ցույցեր ընդհանրապես չի լինում։ Այստեղ ասում են, եթե ցույցի ժամանակ կա, ուրեմն մարդը չի աշխատում։ Եթե աշխատի, ցույց էլ չի անի, նորմալ կապրի։ Իրանց ասացի մեջ է լոգիկա։ Ընդհանրապես նենց ստացվեց, որ Լոնդոն պետք է գայի Հայաստանում հեղափոխությունից անմիջապես հետո ու հատկապես որ որպես լրագրող լուսաբանել էի հեղափոխության ամբողջ ընթացքը իմ համար բավականին բարդ էր այդ իրավիճակում Հայաստանը թողելը ու նույնիսկ ինչ-որ պահի մտածում էի, որ գուցե չարժի այդ իրավիճակում Հայաստանից գալ, դուրս գալ, բայց ամեն դեպքում եկա այն որոշման, որ իմ ստեղ կրթություն ստանալու վերադառնալը ավելի օգտակար կլինի, բայց ամեն անգամ, որ այսպես ինչ-որ ցույցեր եմ տեսնում, իսկ Լոնդոնում ցույցեր շատ հաճախ են լինում ամենատարբեր պատճառով, միշտ այսպես հիշողություն է մոտս լինում, որպես լրագրող իմ լուսաբանած ցույցերից, նաև որպես ցուցարար մասնակցելու ժամանակներից, ու մշտապես մտածում եմ Հայաստանում հեղափոխությունից հետո ստեղծված իրավիճակի մասին, ու իմ կարծիքն է, որ այս պահին Հայաստանում բացառիկ հնարավորությունների ժամանակ է ստեղծվել։ Օրինակ ես ցույցերի մասնակցելու փոխարեն գերադասում եմ, որ ավելի լավ կլինի մարդ գրքեր կարդա, քանի որ գրքերից մարդը կստանա կարևոր ինֆորմացիաներ, եւ այդ ինֆորմացիան կնպաստի թե իր զարգացմանը, թե հասարակության զարգացմանը, որի արդյունքում կփոխվի ամբողջ երկիրը դեպի լավը։ Որոշել եմ, որ վերադառնալու եմ ու պատճառը ոչ թե իշխանություններին, նոր իշխանություններին հավանելն է կամ նրանց համակի լինելը, այլ պարզապես կարծում բացառիկ հնարավորություն կա Հայաստանում հիմա էական փոփոխություններ անելու։ Հիմնական նպատակը Հայաստանում ինչ-որ արտադրություն դնելն է, այդ նաև այդ բիզնեսմեններին գտնել, ներմուծում բերել անելն է։ Այ եթե չստացվի, բայց ես հուսով եմ, որ կստացվի։ Եկավ ժամ X-ը, եւ ես երրորդ անգամից կարողացա ունենալ այդքան երկար սպասված հաստատումը։ Տադամ։ Այո, կա արդարություն, ոչինչ որ թեկուզ երրորդ անգամից։ Մտածում եմ այստեղ ավելի լավ փորձ ձեռք բերել եւ ավելի շատ հաստատվել։ Ինքս ինձ տեսնում եմ Հայաստանում ապագայում, բայց թե մոտ ապագայում, թե հեռու ապագայում դա դեռ չեմ կարող ասել։ Ես շատ ուրախ կլինեմ, որ կարողանամ գալ եւ այդ նույն փորձը կիրառել այն միջավայրում, որտեղից որ ես դուրս եմ եկել։ Եթե ես մի քայլ ուզում եմ անեմ, ել ես
հետ քայլի մասին չեմ մտածում, մենակ նայում եմ առաջ։ Շատ կարևոր բաներից մեկը մենակ արտասահմանում հայտնվելու նաև այն է, որ դու շատ ինքնուրույնություն ես սովորում, շատ կարևոր է։ Education, education, this is the foundation. Our rising population needs sound education to be recognized anywhere you go. Have your certificate to show, to enjoy any kind of happiness. Knowledge is the key to success.